Ես հարցադրում եմ անում ռետորական հարցադրում բոլոր մեր այն հայրենակիցներին, ովքեր դեռ ինչ որ կամուկացի մեջ են առայն, թե գուցե երևի Նիկոլը փորձում է ինչ որ բան անի ու չի կարողանում։ Հիմա հարց եմ տալիս։ 44 օրյա պատերազմի աղետից անցել է գրեթե 2 տարի։ Ինչու մենք առ այսօր ձեռք չենք բերել հակաօդային պաշտպանության միջոցներ, ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, որպիսի կանխենք, թույլ չտանք ադրբեջանական հարվածային անօթաչուների թռիչքը։ Հենց հիմա, հենց այս օրերին, երբ մենք 2 լուսավոր պայծառ հզոր տեղակորցրեցինք Արցախում, հենց հաջորդի սկորը կառավարության որոշմամբ կապիտուլյանտական ռեժիմի պարագլուխը 723 թե 732 միլիոն դրամ հատկացրեց պետական պահպանության ծառայության, այսինքն ինքն իրեն պաշտպանելուն։ Հիմա հարց եմ տալիս. կարելի էր այդ միջոցներն ուղղել եւ ձեռք բերել գոնե մի քանի միավոր ժամանակակից ռադիոէլեկտրոնային պայքարի միջոց, որպիսի գոնե հիմնական ենթակառուցվածքների հատվածում մենք ունենանք փակ երկինք եւ որպիսի ադրբեջանական կողմը չկարողանա իր անօթաչուները օգտագործել։ Սա շատ պարզ հարցադրում է։ Հիմա ինչու են այդպես անում, ինչու ձեռք չեն բերում, ինչու են արեստականորեն Ադրբեջանին ապահովում գերազանցություն այն ոլորտում, որտեղ ուղղակի այն չի կարող լինել, եթե մենք գործունք հայլեր ձեռնարկենք։ Հենց ձեր ասած վախի մթնոլորտը ֆերմանելու եւ ամրապնդելու համար, այսինքն որպիսի գնաս զիջումների հող տաս, հայրենիք հանձնես, պետք է այդ ամենը անես նոր պարտության, նոր աղետի, նոր զոհերի ֆոնին, իսկ նոր աղետի, նոր զոհերի համար պետք է թույլ տալ ադրբեջանական կողմին ունենալ հնարավորություն այդ աղետը մեր գլխին բերելու։ Ես շատ կոնկրետ հարցադրում եմ անում, տեսեք, օգոստոսի 1-ին, երբ ադրբեջանական կողմը դեռ չէր կիրառել անօթաչու հարվածային սարքեր, օգոստոսի 1-ին, այդ մարտերի ընթացքում հայկական կողմն ունեցավ 1 թեթև վիրավոր, ադրբեջանական գրոհը հետ մղվեց։ Այսինքն այն բոլոր դեպքերում, երբ ադրբեջանական կողմը չի կիրառում անօթաչու հարվածային սարքեր, հայկական կողմը հաջողությամբ դիմադրում է հետ է մղում գրոհը։ Հիմա այդ անօթաչու թռչող հարվածային սարքերի գերազանցությունը, որ Ադրբեջանը ունի, արեստական գերազանցությունը, այդ գերազանցությունը վարկյան առաջ կարելի է վերացնել, եթե օրինակ ձեռք բերվի Տոր M2KM համակարգերի այն 2 խմբականակը, որ ադրբեջանական կողմին, որի բացակայություն ադրբեջանական կողմին տվել է գերազանցություն մեր հանդեպ, եւ 44 օրյա պատերազմում, եւ հիմա, իսկ այդ Տոր համակարգերի 2 խմբականակը ձեռք չի բերվել, ինչու, որովհետև 2017 թվականի սպառազինությունների պլանը փոփոխվել է, եւ այն ինչով մենք կարող ենք կանխել բայրակտարների թռիչքը ձեռք չի բերվել, փոխարենը ձեռք է բերվել 4 SU-30 կործանիչ առանց հրթիռների, որոնք առ այսօր չեն կիրառվում։ Հիմա մեր հայրենակիցները թող մտածեն, ինչու այս կառավարությունը չի ձեռք բերում ռադիոէլեկտրոնային պայքարի միջոց, որպեսզի ադրբեջանական կողմը իր բայրակտարները չթռցնի։ Եվ ամենակարևորը, եթե այդ միջոցները ձեռք բերվեն, ադրբեջանական կողմը մի անգամ, 2 անգամ կորուստ ունենա, նա այլևս երբեք այդ ավանտյուրաներին, ագրեսիայի դրսևորումներին չի դիմի, որովհետև եթե նա չունենա գերազանցություն մեր հանդեպ, նա այլևս չի գնա իրավիճակը սրելու ճանապարհով։ Ձեռք չի բերվում առ այսօր։ Հիմա եթե մենք հարց տանք Նիկոլական ռեժիմի ներկայացուցիչին, ասենք, ինչու ձեռք չեք բերում ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, ինչ են ասելու, ասելու են 20 տարի թալանել են,
պետք է ասեն նախկիններն են մեղավոր, հիմա էլ նոր տրենդ է ձևավորված, ասելու են ռուսներն են մեղավոր։ Ուրեմն բազմիցս առիթ եմ ունեցել ասել, հիմա էլ եմ ասում։ Հայտնի ռուս ռազմական վերլուծաբան Վիկտոր Մուրախովսկի իր վերլուծության վերջում նվիրված 44-օրյա պատերազմին պրոֆեսիոնալ զինվորական հետևյալ հետևությունն է անմասն է, եթե հայկական կողմը մինչ 44-օրյա պատերազմը ձեռք բերեր հակաօթային պաշտպանության միջոցները, խոսքը այդ նույն տոր M2 կայմների մասին է, այլ ոչ թե ինքնաթիռ եւ ժանգոտած ասա ակա համակարգեր 80-ականների արտադրության, եթե բավարար չափով, բավարար քանակով այդ տոր համակարգերը ձեռք բերեր, ապա պաշտպանության բանակը կպահեր իր առաջնագիծը։ Տեսեք, խոսքը ոչ թե Հադրութն ու Շուշին պահելու մասին, այլ առաջնագիծը կպահեր, այսինքն ջրականի մատույցներում հարձակում ադրբեջանական հետ կմղվեր։ Հիմա համարը 2 տարի անցել է այս աղետից, մենք գիտենք Ադրբեջանի հիմնական առավելությունը մեր հանդեպ ինչու՞մ է կայանում եւ ոչինչ չի արվում, որպեսզի այդ ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցները ձեռք բերվեն։ 1.5 միլիոն այսօր տրամադրել են սեպտեմբերի 21-ին, որպեսզի Սպիտակցի Հայկոն միջոցառում անցկացնի։ Երեք 723 թե 732 միլիոն հատկացրել են այդ պետական պահպանության ծառայությանը։